Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, կառավարության հարգելի գործընկերներ, պարոն վարչապետ, ԱՄՆ փոխնախագահ Ջեյդի Վենսի այցը հիրավի պատմական էր Հայաստանի համար ու այն ամբողջ շրջանակը, որը ներկայացվեց ձեր եւ պարոն Վենսի համատեղ մամուլի հայտարարություններով, արդեն իսկ բավական տպավորիչ էր եւ ես կարող եմ ասել, որ սա աննախադեպ մի բան է Հայաստանի համար, բայց ես կարծում եմ, որ մենք լրացուցիչ նաև լավ կլիներ, որ նաև մենք տեղեկություններ ստանայինք, նաև Հայաստանի քաղաքացիները տեղեկություններ ստանային հետագա ճանապարհային քարտեզի մասին ամերիկյան կողմի հետ մեր ռազմավարական գործընկերության խորացման, որպես այդպիսին, կամ ժամկետների մասով TRIPP-ի, ու ես կարծում եմ լրացուցիչ այս տեղեկությունը մեր քաղաքացիներին շատ է հետաքրքրում, որովհետև անդադ քաղաքացիներից ենք հարցեր ստանում, ընդհուպ մինչև ասեմ խանութում մարդիկ հանդիպում են, ասում են հիմա երբ ենք սկսում վերջապես ու այսպես շարունակ, այսինքն այս հարցը մարդկանց ամենահետաքրքրող հարցն է այս պահի դրությամբ Հայաստանում ու դա անկասկած է։ Շնորհակալ եմ պարոն Ալեքսանյան հարցի համար։ TRIPP-ի մասով հետևյալ ժամանակացույցով ենք առաջնորդվելու։ Առաջիկա օրերին մենք Միացյալ Նահանգների գործընկերներին կփոխանցենք TRIPP-ի հետ կապված համաձայնագրի նախագծի հետ կապված մեր դիտարկումները, ընդ որում նախագիծը, համաձայնագրի նախագիծը հիմնված է լինելու երկու երկրների կառավարությունների հաստատած իրագործման շրջանակի վրա, որն էլ իր հերթին հիմնված է օգոստոսի 8-ի հռչակագրի վրա։ Հաջորդիվ արդեն բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարը ասաց, որ ընթանում է ամբողջ ծավալով Firebird ընկերության նախագիծը Հրազդանում արհեստական բանականության կենտրոնի ստեղծումը եւ տեղյակ եք, որ Միացյալ Նահանգների փոխնախագահն էլ հայտարարեց եւ նաեւ ընկերության ներկայացուցիչները, երբ այցի շրջանակներում մեզ ներկայացնում էին, այդտեղ պոտենցիալ են տեսնում, որ ներդրումների ծավալը կարող է հասնել մինչև 4 միլիարդ դոլար։ Վերադառնալով TRIPP-ին, ասեմ, որ նաև սկսվել է նախագծի տեխնիկատնտեսական ուսումնասիրությունը եւ գնահատումը, որը շատ կարեւոր է նախագծի իրագործման համար։ Հաջորդիվ նաև էներգետիկայի ոլորտում մենք, ինչպես արդեն ասվեց, կտեսնենք ինչպես ենք շարունակում մեր համագործակցությունը միջուկային էներգետիկայի ոլորտում։ Դուք գիտեք, որ այստեղ մենք մի քանի գործընկերների հետ ունենք երկխոսություն եւ իհարկե մենք որոշում կկայացնենք այն նախագծի օգտին, որը առավելագույնս համապատասխանում է Հայաստանի շահերին։ Հաջորդ խնդիրը, որը էլի կարևոր է, սահմանների կառավարման հետ կապված։ Այսօր օրինակ մենք ներքին գործերի նախարարի հետ աշխատանքային քննարկում ունեինք եւ ես նաև կառավարությանը խնդիր եմ առաջադրել, որ այն պահից, երբ Հայաստանում կսկսեն արդեն գործել բիոմետրիկ անձնագրերը, իսկ դա մենք սպասում ենք 2027 թվականի աշնանը, մեր օդանավակայանում եւ բոլոր կետերում պետքա գործեն անկոնտակտ անցման ուղիները, այսինքն բիոմետրիկ քաղաքացի ունեցող, կենսաչափական անձնագիր ունեցող քաղաքացիները պետքա գնան ուղղակի իրենց կենսաչափական տվյալները, այսինքն առանց կոնտակտի պետքա գնան օդանավ մտնեն, դուրս գան կամ սահմանը հատեն։ Հիմա որ արձագանքեք, կասեմ ինչա պետք դրա համար։ Արձագանք։ Ինչա պետք դրա համար, պարոն վարչապետ։ Պետքա ու կդերեք ու մի բան էլ, ու այս ձեր հարցի պատասխանն է նաև պատճառը, որ մեր գանձերը այսօր էլ այստեղ չեն։ Ինչա պետք դրա համար։ Դրա համար պետքա, որ Միացյալ Նահանգները, ովքեր այդ տեխնոլոգիաներին տիրապետում են, այդ տեխնոլոգիաները կիսեն մեզ հետ, եւ ես երեկ Միացյալ Նահանգների փոխնախագահի հետ քննարկել եմ այս թեման եւ մեր գործընկերներից ստացել եմ հավաստիացում, որ այդ տեխնոլոգիաները կկիսվեն Հայաստանի հետ։ Իհարկե նաև ես շնորհակալ եմ Միացյալ Նահանգների փոխնախագահին դրա համար, իհարկե դրանից առաջ էլ շնորհակալ եմ Միացյալ Նահանգների նախագահին, ում հետ օգոստոսի 8-ին մենք Վաշինգտոնում ստորագրեցինք մտադրությունների հուշագիր, Խաղաղության խաչմերուկ նախագծի կարողությունների զարգացման մասին, որտեղ սահմանների կառավարման աջակցությունը կառավարման հարցում ընդգծված էր եւ խոսքը այդ տեխնիկական միջոցների տրամադրման մասին է։ Դրանք պարզ է, որ ժամանակակից, գերժամանակակից ճշգրիտ միջոցներ են, թանկարժեք եւ մենք հույս ունեմ, որ տարվա վերջից արդեն կսկսենք դրանք ունենալ։ Շնորհակալ եմ։